Մեղրին Հայաստանի Հանրապետության հարավային դարպասն է։ Այս կանչելագույն վայրը հարուստ է պատմամշակութային արժեքներով։ Այդ արժեքներից մեկը հանդիսանում է Մեղրի քաղաքի Սբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին։ Եկեղեցին 17-րդ դարում կառուցված պաշտամունքային կոթող է, ճարտարապետական կառույց։ Եկեղեցու զարդը նրա որմնանկարներն են, որոնք ժամանակի ընթացքում պարբերաբար եղանակային գործոնների, մարդկային գործոնների հետևանքով ավերվել են, վնասվել են, շատերն էլ անհետ կործանման եզրին են կանգնած։ Եվ ահա 2016 թվականին ԱՄՆ դեսպանի մշակութային ժառանգության պահպանման ֆոնդի միջոցներով ֆինանսավորվեց այդ եկեղեցու արդեն վերացման եզրին գտնվող որմնանկարների վերականգնման աշխատանքները։ Այս նախագծի հիմնական նպատակը դեռևս պահպանված որմնանկարների փրկությունն է և ավերված որմնանկարների վերականգնումն ու ամրակայումը։ Դեսպանատունը առանձնակի ուշադրություն է դարձել այս նպատակի իրականացմանը, քանի որ կարևորել է որմնանկարների արժևորությունը ոչ միայն հայաստանյան մակարդակով, այլ տարածաշրջանային։ Նմանօրինակը ամբողջ Կովկասում և մերձավոր արևելքում չկա, քանի որ նա իրանահայկական ոճի որմնանկարչական արվեստի բացառիկ պահպանված նմուշ է։ Ինչ է կատարվել աշխատանքների արդյունքում։ Չորացվել է միջորմնային խոնավությունը, որը վնասել էր ոչ միայն որմնանկարները, այլև կառույցը հյուսիսային կողմից։ Վերականգնվել և տեղադրվել է պատշաճ ջրահեռացման համակարգ։ Սալիկների, որմնանկարների պահպանված հատվածները ամրակայվել են, իսկ վնասված հատվածները վերականգնվել և ամրակայվել։ Ապա նաև տանիքի փոխվել է, ամրակայվել է, ամրապնդվել է։ Մարդկանց ուշադրությունից չի վրիպի նաև դեպի եկեղեցի տանող ժայռասանդուղթը, որը հարթեցվել է։ Այն հարմարացվել է հենաշարժական խնդիրներ ունեցող այցելուների համար։ Սակայն ամենակարևորը եկեղեցու 17-ից 18-րդ դարերի որմնանկարների արժևորված վերականգնումն էր։ Որմնանկարիչների խմբի, որոնց ղեկավարն էր Ալի Քովանիսյանը, ջանադիր աշխատանքի արդյունքում ոչ միայն վերականգնվեցին գրեթե ավերված պատկերները, այլև բացվեց դրանց նախնական շերտը։ Արդեն տեսանելի գրերից պարզվեց որմնանկարված կերպարների ինքնությունը։ Ընդհանրական եկեղեցու սրբեր Հովհաննես Ոսկեբերանի, բարսեղ կեսարացու, անապատական շարժման սկզբնավորողներից կանչելագործ Պարսամի Դավիթ Մարգարեի։ Շատ կարևոր էր եկեղեցու ներսույթի արվեստը, այն շատ հետաքրքիր է, կրոնական պատկերներով, աշխարհիկ պատկերներով, զարդանախշային մոտիվներով, դրանք տեսնել և ընկալել է պետք։ Հետևապես դրվեց էլեկտրական լուսավորության հարցը, որի աշխատանքները դեռ ընթացքի մեջ են։ 2019 թվականի սեպտեմբերի 17-ին եկեղեցու վերաբացումը կլինի։ Ճիշտ մեկ օր անց, երբ 2016 թվականի սեպտեմբերի 16-ին Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության և ԱՄՆ դեսպանատան միջև ստորագրվեց հուշագիր այս մեծ արժեք գործը վերականգնելու համար։